չխափենք ինքներս մեզ, ասելով թե իմ սերունդների համար մեծ հարստություն կամ մեծ անուն եմ թողել, կարող եմ հանգիստ մահանալ, հանգիստ մահացող, երբ որ կանգնես Աստծո առջև, իսկ բոլորս պիտի կանգնենք Աստծո առջև, երբ կանգնես Աստծո առջև, ոչ թե սերունդների թողած հարստությունը պիտի գնահատվի, այլ սերունդների թողած բարի օրինակը, բարի դասը, երբ որ սերունդների սովորեցրել ես ոչ թե քո նման հարստություն դիզեն, այլ մտածեն իրենց փրկության մասին, Աստված պիտի հարցնի, ինչ ես սովորեցրել, ես իմ կյանքը տվեցի քո և սերունդներիդ համար, ինչ օրինակ եղար սերունդներիդ, ուստի չխափենք մեզ, ասելով, մեր գլուխը հանգիստ կդնենք բարձին, հանգիստ գերեզման կմտնեմ, մեծ հարստություն, մեծ անուն, մեծ փառք եմ թողել իմ սերունդներին, այդ ամենը փոշի է հավիտենական կյանքի իրական ճշմարտության առջև, ուրեմն մենք մեզ և մեր սերունդներին փրկության օրինակ տանք, և ոչ թե հարստություն, անուն, իշխանություն, փառք դիզելու, այդ ժամանակ հանգիստ կարող ենք գերեզման մտնել, իսկ այնտեղ բոլորս պիտի մտնենք։